Ես Լեյլան եմ, 16 տարեկանում ինձ ամուսնացրին։ Իմ անունը Զոզան է և ինձ ամուսնացրել են 16 տարեկանում։ Ես Սարինան եմ, ինձ ամուսնացրել են 14 տարեկանում։ Ինձ ամուսնացրել են 15 տարեկանում։ Իմ անունը Գյոզալ է և ինձ ամուսնացրել են 15 տարեկանում։ Այս կանանց կապում է այն, որ նրանք ամուսնացել են ոչ իրենց կամքին համաձայն, նրանց ամուսնացրել են։ Տնեշտն մայ դլեշեր չմաչու, ու ես կոչտն մայ դլեշեր չմաչու, Rabe paiker aydel zuvi verine Bez birişti maydile işer çıma çu Şem çu matu idi Barev ձեզ, այսօր ես, Լենան, Ջամիլան և Լիան հանդիպել ենք մեր պոդկաստի շրջանակներում երեք եզդի երիտասարդների հետ, ովքեր ակտիվ գործունեություն են ծավալում ներ համայնքային կյանքում։ Եվ նախ սկզբի համար ուզում ենք ներկայանալ, ինչով եք զբաղվում, ինչ նախասիրություններ ունեք և ինչով է կապված ձեր այս ակտիվ գործունեությունը։ Բարև ձեզ, ես Հասան Շավոնեմ, ես եկել եմ, որ պաշտպանեմ եզդիների իրավունքները և աշխատում եմ դրա վրա։ Ես Էդգար Ավդոյան եմ։ Ես Կնյա Սալոյան եմ, 12 տարեկան։ Իրականում տեղյակ եմ, որ եզդիներում ընդհանրապես շատ խնդիրներ, կոնկրետ աղջիկների դեպքում գիտենք, որ նորմալ կրթություն չեն ստանում, պատճառները տարբեր են, կիմանանք դրա մասին, այդքան է։ Իսկ քո շրջապատում հանդիպել ես աղջիկների, ովքեր դարձել են վաղամուսնության զոհը։ Մեր գյուղը մի հատ աղջիկ կար, 12-րդ դասամ ու գերազանցիկ էր, շատ լավ սովորում էր, բայց իրան դպրոցից հանեցին, նշանեցին, նորմալ կրթություն չստացավ, հետո գիտեմ, որ ինչ-որ նշանը հետ են տվել, երեխան տանն է, հիմա դպրոց չի էլ հաճախում, դա է եղել։ Իրականում իմ գյուղում այդպեսի բան չի եղել, բայց շատ եմ լսել, որ աղջիկներին վաղ շուտ են ամուսնացնում, 15-16 տարեկանում, բայց մեր գյուղում այդպեսի բան դեռ չի եղել։ Դուք որպես եզդիական համայնքը ներկայացնող երիտասարդներ, ինչպես եք վերաբերվում այս ամենին և եթե օրինակ ձեր ազգականներից մեկը ցանկանար, որ ձեր քույրը նման բախտի արժանանար, ինչպիսի վերաբերմում կդրսևորի։ Իրականում սա խայտառակություն է, որ աղջիկները, ազգային փոքրամասնությունների աղջիկները, կոնկրետ եզդիները, շատ շուտ են ամուսնանում 13-12 տարեկանից, եթե չեմ սխալվում, և նորմալ կրթություն չեն ստանում, իսկ եթե իմ քույրը 12-13 տարեկանից ամուսնաներ, ցանկաներ ամուսնանալ, ես իհարկե նրան չէի թողի, որ նա այդ տարիքում ամուսնանար, քանի որ դա շատ սխալ է, աղջիկը նախ պետք է դառնա 18-ից բարձրանա 20 տարեկան, նորմալ կրթություն ստանա, և այդ ժամանակ արդեն կարող է մտածել ամուսնանալու մասին։ Իսկ եթե այստեղ բախվեք մեծերի մտածելակերպին, այսինքն որ իրենք պնդեին, որ ձեր քույրը ամուսնանար, այստեղ կփորձեք ընդդիմանալ մեծերին։ Շատ դժվար հարց եք իրականում տալիս, չգիտեմ, երևի կփորձեի մեծերի հետ համոզել, այսպես ասած, որ չի կարելի այդ տարիքից աղջկան ամուսնացնել։ Ես ունեմ քույր, որը 14 տարեկան է, և եթե նրան մեծերը ասեն, որ նույնիսկ նա ցանկանա, եթե ամուսնանալ, ես նրան չէի թողի և մեծերին էլ չէի թողի, այսպես ոնց կնյազ ասեց, կամոզեի, որ չամուսնացնեն քրոջս։ Ես քույր չունեմ, տանեշի ես ունեմ։ Եթե այդպիսի բան պատեր, հա, ես կընդդիմանայի մեծերի խոսքին կընդդիմանայի ու կփորձեի ինչ-որ ձևով իրանց այդ մտքից հետ պահել։ Ես մի հատ հարց ունեմ, որ ասում եք կընդդիմանայի, կփորձեի համոզել, դուք ինչ ձև կբացատրեիք իրանց այդ վերաբերմունքը ու ո՞նց կհամոզեիք, այսինքն ինչ պատճառաբանելով, ինչի չամուսնանա աղջիկը այդ տարիքում։ Որովհետև նախ աղջիկը պատրաստ չի այդ տարիքում ամուսնանալու, ինքը հոգեպես պատրաստ չի, համ էլ ինքը ֆիզիկապես պլաններ ունի ապագայի հետ, յանի… Այո, աղջիկներ կան, որոնք ուզում են իրանց ապագան դրսևորել և ինչ-որ բանի վրա սովորել,
Եվ նաս չի կարելի այդքան վաղ ամուսնացնել ուրիշի հետ։ Կդժբախտացնեմ, էլի շատ։ Իսկ ձեր շրջապատում հանդիպել եք աղջիկների, ովքեր մտածում են, որ իրենք պատրաստ են ու ձեր այս գործունեությունը սխալա, խանգարում է իրենց։ Անցամ ես չեմ հանդիպել։ Օրինակ ես հանդիպել եմ, որ 14 տարեկան աղջիկը ասում է, որ ես սխալ եմ անում, որ բոլորի անունից եմ այս թեմայի վերաբերյալ ներկայանում, որովհետև կոնկրետ ինքը համաձայն էր ու ինքը պատրաստ էր դրան։ Իրեն ծնողները պատրաստ էր։ Չէր գիտակցում ինչ անում։ Չեք կարծում, վաղ ամուսնությունները իրենց բովանդակությամբ կարող են ազդել երեխայի ձգտումների, այսինքն երեխան չկարողանա ձգտումներ ունենալ նպատակասուլության անկմանը։ Միանշանակ, կարող է լինել այդպես, քանի որ օրինակ չգիտեմ, երեխան ձգտում է միշտ սովորելուն, իսկ ամուսնությունը կարող է դրան խանգարել։ Տեսեք, դուք օրինակ եթե խոսքը գնա 12-ից 13 տարեկանների մասին, պետք է նա սովորի, իսկ ամուսնանալուց հետո արդեն չի կարող սովորել, իսկ եթե օրինակ, չգիտեմ, 15-ից 16 տարեկանում ամուսնանա, չգիտեմ, նորմալ է մեկ տարիքում ամուսնանալ։ Ոչ, ամուսնանալը պետք է 18-ից բարձրաչափած վիճակում սովորեցի հայտարարություն։ Այո, ընթացքը այդ ամեն ինչ էլ ձեր ծնողներից է գալիս։ Ծնողներից, ասենք դուք մա ծնողներից ամեն ինչ գալիս, ավանդույթ չի կարելի համարել, ավանդույթը չի կարող համարվել։ Այ օրինակ դուք նշեցիք, որ երևույթն ունի շատ բացասական կողմեր, կարող եք թվել դրանցից գոնե երեքը։ Ամուսնության հետ կապված։ Առաջին հերթին նա ֆիզիկապես պատրաստ չէ տնային գործերին, նաև իր ուսերին շատ բան է դրվում, չգիտեմ, տները հավաքել, չաշեպել և այսպիսի բաներ։ Երկրորդը նա երջանիկ չի կարող լինել, թե 12-ից 13 տարեկանը շատ վատ է, որ այդ տարիքում նա ուսնանա, չի կարող, չգիտեմ, իր ընկերների հետ շփվել, ծանոթ չեմ եղել, բայց լսել եմ, որ աղջիկը ամուսնացել է, հետո շատ դժբախտացել է, վատ է իրեն զգացել, այսի բաներ, հիվանդություններ հիմնականում։ Եվ հոգեպես եւ ֆիզիկապես պատրաստ չեն ամուսնությանը, որովհետեւ ամուսնությունը ինքնի իրանով այլ բաներ էլ էլի։ Կյանքի նորմուլ է, հետո 12-13 տարեկան, թեկուս 15 տարեկան աղջիկը գիտակից չի հասկանալու ինչ ասի սեռական հարաբերությունները, եւ հետագայում է փողի անումը հաճախ դեպքերը զարգանում են այլ ընթացքով, պատահում է, որ կամ մահանում է, կամ էլ լուրջ առողջական խնդիրներ է ունենում, որովհետև իր մոտ կոնքը կամ ծննդաբերական ուղիները հասունացած չեն։ Իսկ տղաներից երկուսը ասացին, որ իրենց գյուղում, համայնքում չեն հանդիպել, որ նման դեպքեր, այսինքն որ աղջիկան վաղահասակում ամուսնացնեն, այդ դեպքում աղջիկների մեջ եղել են, օրինակ ձեր գյուղում եղել են աղջիկներ, ովքեր բարձրագույն կրթություն են ստացել։ Եղել է, հիմա էլ կան աղջիկներ, օրինակ մեկը հիմա լեզվաբանական բրիսովի ամուսը։ Օրինակ մեր գյուղում մի գերազանց աղջիկ կա, որ մինչև 9-րդ դասարան գնում էր և շատ գերազանց էր, նրա ծնողները ուզեցին նրան հանել դպրոցից, քանի որ նա շատ գերազանց էր, նա այդ մեր դպրոցի տնօրենը չէր թողնում և ծնողները ասեցին, որ մենք ուզում ենք հանել, քանի որ կա փախցնել, այո, նրանք ասեցին, մենք չենք, տնօրենը ասեցին, մենք կզգուշանանք էլի, նրան չեն թողնի, որ փախցնեն, և այդպես մինչև 12-րդ դասարանը այդտեղ չի գնաց։ Այսինքն այստեղ արդեն նկատվում է պետական մարմինների աջակցությունը համայնքին։ Օրինակ դուք կուզենայիք
վաղ ամուսնության դուք շուտ ամուսնանաք, թե Չէ, ինձ թվում է ոչ մի աղջիկ չէր ուզում նման բանի միջով անել։ Բայց գիտեք չէ, գնդրես շատ նրատվական միջոցներում ասում են, եթե ես աղջիկը չուզենա, չի ամուսնանա, բայց հետ մենակ իր ասելով չի։ Ճիշտ է, որովհետև ընտանիքներում մեծամասամբ տեղ չեն տալիս կանանց ու երեխաների կարծիքին։ Եվ այսպես էլի մի իրավունք խախտվում է։ Օրինակ դուք վաղ ամուսնությունը ինչպես եք ընդունում, ավանդույթ թե սովորություն։ Իսկ ձեր կարծիքով վաղ ամուսնությունների երևույթի առհասարակ զարգացման ու զարգացման համար ինչպիսի խթաններ են եղել, այսինքն որտեղից է սկզբնավորվել, ձևավորվել։ Որ աղջիկներն ասենք վաղ ամուսնանան, սովետական ժամանակներից երևույթը։ Չէ, եզդիական համայնքի առհասարակ պատմության մեջ որտեղից է զարգացել։ Ամեն ինչ սկզբին ասում են, որ ծնողներից է գալիս, ծնողներն են մեղավոր, որ իրենց ասում են։ Դուրս բացի եզներից բոլոր պետությունները համարյա շուտ են ամուսնացել, պետություններ կա, որ փոխվել են արդեն իրենք։ Մեկ էլ ուզում եմ ձեզ մի հարցեմ, օրինակ ինչու եզդի ծնողները կամ հենց եզդիական որոշ մարդիկ եզդի դեմ են, որ եզդի աղջիկները որպեսի չկրթվեն, այդ ինչից է պայմանավորված ըստ ձեզ։ Որովհետև իրենց ծնող մայրապապաները, որ ասում եք, պապաների պապաներն էլ այդպես են սովորեցրել իրենց, որպեսզի ինչ-որ ամոթը կրթություն ստանալ, թե ինչ։ Թե մարդիկ կան, որ ասում են, թե դա ապակա չէ, որ պետք է ամուսնանա աղջիկը ու գնա իր մարդը տուն, ու ոչ մի չի կարողանա առաջ գնա, արդեն կրթությունը ինչի համար է պետք, այդ շատ մարդիկ կան այդպես են։ Մարդիկ կան, որոնք շատ մարդիկ կան, որոնք ասում են, որ կրթություն ստանալը ամոթ է, չի կարելի եւ աղջիկները պետք է կրթություն ստանան։ Ասել, օրինակ ինչով է պայմանավորված, որ միշտ ճշտում են, էլի որ եզդիական մշակույթը չի զարգանում։ Այդ հենց կարևոր խթաններից էլի, որ եթե աղջիկը ինքը չի կրթվում, ինքը զերծանում է այդ կրթությունից ու դրա համար էլ չի կարա ճիշտ ճիշտ։ Այո, ու չի կարա եզդիական համայնքը զարգանա։ Իսկ ըստ ձեզ մենք ինչի միջոցով պետք է օրինակ պայքարենք ազգում առկա խնդիրների դեմ, ինչով մենք կարանք հաղթահարենք իրենց։ Միասնականությամբ։ Այո, խնդիրների մասին բարձրաձայնել։ Այսինքն տարբեր է մարդու մասնագիտական այդ ոլորտը, այդքան տարբեր է մտածելակերպը, իսկ ըստ ինձ օրինակ դասավանդելով, եթե մենք դասավանդեինք երեխաներին, որ այդ սխալը, իրանք տենց էլ կսովորեն, կմեծանային, որովհետև մենք այդ հիմնական կրթությունը ստանում ենք դպրոցից ու մանկապարտեզից։ Իսկ այս երևույթին ու հասկացությանը երբ եք ծանոթացել ու ինչ զգացողություններ ունեցաք ծանոթության ժամանակ հասկացությանը հետ։ Օրինակ ես մանկուց եմ լսել դրա մասին, մեծերն են խոսում, եւ եթե լսում ես, շոկի մեջ էի, թե երեխաները ոնց կան այդպես փուճուր մանկասակում ամուսնանալ։ Օրինակ ես այն վաղ, որ ասում են եզդիները անգրագետ են, ես ասացի, հասկացա արդեն այս ակումբից, որ խնդիրներ իրականում կան, որ երեխաները միշտ չեն ավարտում դպրոցը, ինձ լեզվի մասին ոչինչ չգիտեն, դա է խնդիրը։ Օրինակ ես կարամ օրինակ բերեմ, որ պարտադիր չի իմ դիմաց կանգնեն, ասեմ, որ հա դու եզդի ես, ուրեմն քեզ էս բաները չի կարելի, կամ դու սենց ես, այդ վերաբերմունքը, վայ դու էլ ես եզդի, կամ վայ դու եզդի ես, բա ոնց ա սենց, այդ ամենից ինձ թվում է այդ արդեն խտրականություն է, որ օրինակ դու հանրային վայրում ես ու քեզ օրինակ մի 50 հոգու մոտ ասում են դու եզդի ես ու ոնց ա դու դպրոց ես գնում կամ համալսարան ես գալիս, տենց ինչ որ արտահայտությունների բախվել եք։ Այո, գիտեք, ինչ որ ճանապարհորդ կար, անունը չեմ հիշի, հա, նա ասում էր, որ ճանապարհորդել է եւ եզդի աղջիկների հանդիպել, նկարագրում էր այսպես, նրանք ունեին գեղեցիկ դեմք, հա, այո, դիմագծեր,
շեք կապուտաչիային եւ ունեին ամուր մկաններ։ Հա, ու ի տարբերություն մուսուլման կանանց նրանք չէին փակում իրենց դեմքը, իրենց գլուխը փակում էին, բայց դեմքը միշտ բաց էին թողնում։ Ցեղասպանություններից էլ է գալիս, հա, վաղ ամուսնությունը, որովհետեւ երբ եկել է մի պահ, որ եզդիները այնքան են քչացել, որ արդեն կործանվելու եզրին են կանգնել, էլ արդեն շատ քիչ բնակչություն ա մնացել, իրենք որոշել են, որ ազգի ներսում կարա լինի համ բարեկամական ամուսնություններ, համ էլ փոքր տարիքի աղջիկներին պետք է ամուսնանալ, որ արագ ազգը բազմանա ու հանկարծ չկորենք մենք։ Ու այդտեղից պահպանվում։ Սոցիալական դիրքից էլ, ասենք, եթե աղքատ էլ ուզում են իրենց երեխին շուտ ամուսնացնել, որ ես կարամ օրինակ մի հատ օրինակ բերեմ Լիայի ասածով, որ աղքատեն ուզում են շուտ ամուսնացնել, որ մի քիչ տնտեսական այդ վիճակը լավանա։ Օրինակ Աֆրիկայում այդ տենց տնտեսական վատ վիճակ ունեցող ընտանիքներին դրամաշնոր են տալիս, որ հանկարծ իրենց երեխաներին տնտեսական այդ բաների հետ կապված տնտեսական խնդիրների հետ կապված չհամուսնացնեն շուտ։ Կամ օրինակ պարգևատրում են ընտանիքին, ում աղջիկ երեխան օրինակ բարձր կրթություն է ստանում, այդ էլ ոնց որ տենց մրցակցությունը առաջացնում ու մարդիկ ուզում են ինչի՞ չէ իրենց երեխան էլ։ Որպես համայնքի երիտասարդներ, երբևէ հանդիպել եք, որ մեծահասակները բացատրեն վաղ ամուսնությունների ուղղությունը, և ինչու են շատ մեծահասակներ պնդում, որ այս երևույթը պայմանավորված է անվանդույթ լինելով։ Գիտեք, չէ, ընդհանրապես ծնողներիցս չեմ հարցրել, ի՞նչն է խնդիրը, ես փորձել եմ ինքս սպառձել, սակայն հարցի պատասխանը այդպես էլ չգտա։ Որոշները ասում են անվանդույթ է, բայց դա շատ սխալ է իրականում։ Ավանդույթը ասում են, որպեսզի չասեն իրենց ամոթը այդ տարիքից ամուսնանալը, ավանդույթ այսպես ստանում են դրել և ասում են, բայց իրականում դա ավանդույթ չէ, դա իրենցից է գալիս, որ օրինակ երեխան շատ շուտ է ամուսնանում։ Վաղ ամուսնություն ուզում են քողարկեն ավանդույթի ներքո, որովհետև այդպես ավելի ճիշտ է, որովհետև ինչ որ մի լիրավ կառույց, այսինքն մարդու իրավունքներ, թեկուզ ոստիկանություն իրանց չի կարող բան ասել, որովհետև իբր եզյական ավանդույթը ու մենք իրանք չեն կարող մեր ազգին կամ մեր ավանդույթներին դեմ գնան, դրա համար են քողարկում են ավանդույթի տակ։ Իսկ դա ավանդույթ չէ, դա եկել է մեր պապերից հարյուրավոր տարիներ առաջ։ Այդպես, իրանք ամուսնացրել են 15 տարեկանում, մնացածն էլ նույն ձևի են շառնակել, էլ ամուսնացրել են նորից 15 տարեկանում, բայց ընդհանրապես ավանդույթ չի, որտեղ ոչ միտեղ գրված չի, որ պետք է երեսի աղջիկը չկրթվի կամ ամուսնանա 15 կամ 13 կամ 12 տարեկան հասակում։ Բայց ոչ բոլոր եզդիներն են, որ բա շուտ են։ Իհարկե։ Ճիշտ նկատառում արեցիր, որովհետև եվրոպական եզդիական համայնքում առհասարակ Եվրոպան շատ խստորեն է հետևում իր իրավունքների եւ քաղաքացիների իրավունքների եւ անվտանգության պահպանմանը, եւ եվրոպական այն պետական կառույցները, ովքեր որոնք գործունեություն են ծավալում, որպեսզի պետության մեջ իրավահավասարություն տիրի, նրանք ուժերի գերագույն լարումով աշխատում են, որպիսի առհասարակ եզդիական համայնքում ևս արմատախի լինեն նմանատիպ երևույթներն, ինչպիսիք են վաղ ամուսնությունները։ Եզդիները, չգիտեմ, Եվրոպայում Եվրոպայում լիիրավ պաշտպանված է։ Իսկ Հայաստանում երբեմն պետությունը չի խառնվում այդ ներհամայնքային հարցերին, դա սենց կոպիտ ասած գցում են ձեզիների վրա, էլի ասում են ձեր պրոբլեմներն են, դուք ինքներդ են լուծեք։ Ես մի բան ասեմ, եկեք միայն Հայաստանին չմեղադրենք, իհարկե Հայաստանը իր մեղքի բաժին ունի, բայց շատ բան մարդկանցից է իրականում գալիս, ես թե Հայաստանը իր մեղքի չի, Հայաստան չէ, մի ասա Հայաստան, ասա պետությունը։ Օրինակ, սենց բան եմ ես մտածում, որ ոչ մի երկրում եզդիական մշակույթը այնքան զարգացում չի ապրում, ինչքան օրինակ Հայաստանում։ Եթե մենք խոսանք օրինակ եվրոպական երկրների հետ, այնտեղի եզդիական համայնքը նույնիսկ սենց որպես համայնք իրար հետ փոխկապակցված էլ չի, բայց օրինակ եզդիական համայնքը Հայաստանում օրինակ մշակութային գործունեություն է ծավալում գոնե որոշ չափով։ Մեզ օրինակ օրենքը հնարավորություն է տալիս ազգային փոքրամասնության ներկայացուցիչներին անվճար սովորելու կամ
մեզ տալիս են ինչ-որ մասնավոր թատրոններում ժամեր, որպեսզի մենք ներկայանանք, մեզ չեն անտեսում երբեք, ճիշտ է, լինում են դեպքեր, որ մեզ մեր իրավունքների մասին շատ քիչ են բարձրաձայնվում, բայց մեզ որպես համայնք ինձ թվում է այդքան էլ վատ չեն վերաբերվում Հայաստանում։ Բայց այդ հնարավորությունն ու իրավունքը ցանկացած եվրոպական կամ արտասահմանյան երկրում տրված է ցանկացած փոքրամասնությանը, այսինքն որևէ փոքրամասնություն որպես համայնք կարող է պահպանել իր մշակութային արժեքները, պահպանել պետությունը, պատմությունը, եւ խոսքը ոչ միայն Հայաստանի մասին չի, այսինքն այդ հնարավորությունը տված է բոլոր եվրոպական համաեզդիական համայնքներին, սակայն Հայաստանում ինչ-ինչ պայմաններով զարգացում ապրում։ Այսինքն դու կարծում ես, որ համայնքից էլ այդ գալիս, եթե օրինակ դու վերցնես տրվածը, դու կունենաս ինչ-որ արդյունք։ Այսինքն եթե պետությունը տալիս է այդ հնարավորությունը, այսինքն պետք է փորձել դրա վրա կառուցել մշակույթ, պատմություն, հայաստանյան համայնքում այդ հնարավորությունը տված է ու համայնքը եղել է դրա կառուցման ջատագովը, իսկ եվրոպական պետություններում համայնքին նույնպես տված է այդ հնարավորությունը, սակայն ինչ-ինչ պատճառներով չի ստեղծվում մշակույթ ու պատմություն։ Լենան ասեց, որ պետք է բարձրաձայնել իրավունքների մասին, բայց ես նորից կասեմ, պետք է իրավունքները նախ եւ առաջ իմանալ, այդ որ բարձրաձայնել, որը պատահում է, որ շատ մարդկանց մոտ չի լինում, որ իրավունքները իրենց իմանան։ Դե բայց մարդկա օրինակ գիտի իր իրավունքների մասին, որոշակով ոտնահարվում է, բայց ինքը փորձում է ալի չբարձրաձայնել։ Այդ դեպքում էլի պետք չի պետությանը մեղադրել։ Այսինքն եթե դու ունես այդ խնդիրը, գնաս ոստիկանություն, ասես ինձ ուզում են անկախ իմ կամքից ամուսնացնել, ոստիկանությունը ինձ թվում է այդ հարցին լուծում կտա։ Այս օրինակ եմ բերում։ Բայց օրինակ դու ոչինչ չասես, տենց լուր մնա, հաստատ իրանք բան չեն անի։ Չեն գազորով ասեն կարող է քեզ Օրինակ համայնքի ներկայացուցիչը ինչքան շատ քիչ տեղերում արինում, ինչքան շատ քիչ տեղերում է բարձրաձայնում իր համայնքի առանձնահատկությունների մասին, այդքան շատ քիչ մարդիկ են տեղեկանում այդ համայնքի մասին, ու էդ էլ հանդիսանում խթան, որ ինչքան շատ են լինում եզդի երիտասարդները, ովքեր ակտիվ հասարակական կյանք են վարում, այդքան շատանում է համայնքի մասին կարծիքները, ինչ որ բաներ փոխվում է, զարգացման նոր փուլ է մտնում երիտասարդների շնորհիվ, օրինակ ձեր շնորհիվ։ Շնորհակալություն։ Ձեր շնորհիվ էլ։ Ու այստեղ ամեն մեկս հայտնվել ենք ինչ-որ մի նպատակով, ուզում եմ ասեմ ամեն մեկս ինչ-որ նպատակ ա դրել մեր առաջ, օրինակ մարդու իրավունքների եզդիական կենտրոնի շնորհիվ հասնել այս ինչ-որ խնդրի լուծմանը։ Այո, 6 հոգով չեն կարող ողջ եզդիների փոխել, դրա համար պետք է ամեն մարզում այսպիսի կարուսներ եղնի, որ սովորենք դրա վրա։ Ես հուսով եմ, որ մարդու իրավունքների եզդիական կենտրոնի շնորհիվ կփորձեմ այնպես անել, որ եզդիների կրթության հարցը ի վերջո լուծվի։ Իհարկե, ես մենակով ոչինչ չեմ կարողանել, մեր խումբը ամեն ինչ շնորհակալություն։ Մեր խումբը ամեն ինչ պետք է անի, որպեսզի այդ հարցը ի վերջո լուծվի։ Եվ նաև աղամուսնությունների հարցը, ինչպես դուք նշեցիք, շատ ակնկալիքներ կան, որ իրենց գործունեության, մեր եւ իրենց գործունեության օգտությամբ ինչ-որ կարծրատիպեր կկոտրվեն եւ եզների ինչ-որ խնդիրներ, որոնք մենք կբարձրացնենք ինչ-որ չափով։ Որ մենք այսքան աշխատում ենք, որ ջանք գործադրում ենք ու ինչ-որ բանի հասնենք, եթե այսպես, ոչ թե այսպես գնանք եւ կանգ առնենք։ Դու ակնկալում ես, որ վերջապես ինչ-որ բանի կհասնենք։ 40,000-անոց եզդիական համայնքին Հայաստանի մենք չեն կարող այս 6 հոգով ինչ-որ մի բան փոխել։ Նախ պետք է ցանկությունը լինի իրենց մեջ, որպեսզի մենք կարողանանք իրենց փոխել։ Հետո էլ արդեն իրանցից էլ է կախված շատ բան։ Մենք բարձրաձայնում ենք, պետք է նաև մեր քալերը ձեռնարկենք։ Մարդու իրավունքների եզդիական կենտրոնին միանալուց նախ եւ առաջ ծանոթացա մարդու իրավունքների եզդիական կենտրոնի գործունեությանն ու
ծրագրի բովանդակությանը եւ հասկացավ, որ ծրագիրը ինձ կօգնի համայնքում որպես խնդիր հանդիսացող հարցերին լուծումներ տալ։ Իսկ ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, որ ճանաչում եմ ձեզ այս նախագծի շրջանակներում։ Իրականում ինձ թվում է մեր սկսած գործը իր արդյունքը կունենա, իր արդյունավետ վերջաբանը կունենա, ու ուզում եմ բոլորիդ վստահեցնեմ, որ դուք ինքան մոտիվացված եք ու այդ ծրագիրները, ձեր նպատակներն ու երազանքները ներկայացնելուց ձեր աչքերն են ցերփայլում, որ ոչ մի խնդիր չի կարա ձեր կողմից լուծում։